Շնորհակալ եմ, պարոն Խուդացյան, հարգելի գործընկերներ, թվարկեմ, թե որ նախագծերի որ ճանապարհների մասին է խոսքը, Սելիմի Լեռնացկի 1.5 կիլոմետր երկարությամբ հատվածի վերակառուցում, մեկնարկ 2024 թվականին, այսինքն կամ սկսվել է, կամ կսկսվի, և ավարտը 2025 թվականին, ընդհանրապես ես, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, Եղնաձորից միջև Մարտունի հատվածը, որ անցնում է Սելիմի Լեռնանցքով, մենք այս ընթացքում տենց տարբեր կտորներով նորոգել ենք և հիմա ուղղակի ամբողջական ենք դարձնում, ինչը շատ կարևոր տնտեսական նշանակության ճանապարհ է։ Ես օրինակ նախկինում չգիտեի, բայց մասնավորապես Վայոց ձորի և Գեղարքունիքի մարզի բնակության տնտեսական գործակցության համար շատ կարևոր է, որովհետև մարդիկ առևտրի շատ կարևոր ճանապարհ է դա, և իհարկե տուրիստական նշանակության հենց այդ ճանապարհի վրա է գտնում Օրբելյանների իջևանատունը և Հորս գյուղը, նույնպես մերձակայքում է այնտեղ Չեսար Օրբելյանի ապարանքն ենք մենք հիմա պեղումներ են իրականացվում, և այլ տուրիստական, իհարկե նաև Գեղարքունիքի մարզում ակնհայտորեն Սևանի լճի ավազանին տարբեր տուրիստական նշանակության հուշարձաններ կան։ Երկրորդը Սևան քաղաքից Գեղամանվան և Ծաղկուն գյուղերով դեպի Հրազդան քաղաք տանող ավտոճանապարհի 18.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, մեկնարկը կրկին 2024 թվականին, ավարտ 2025 թվականին, բայց այսինքն սկսել են, թե դեռ նոր պետք է սկսեն տեղը, որ շատվածն է, որ նշում ենք, որ մեկնարկը 2024 թվականին ինչ մնացել ձեզ ձմեռվա կեսին, շատ կարան ընդեղ նախապատրաստական աշխատանքներ են անում, ասենք, օրինակ ոչ ասֆալտապատման, այլ տարբեր… Հողային պաստառի հարթեցման աշխատանքներ որոշ տեղերում կհասցնենք սկսել։ Լոռու մարզում M6-ից միջև Աթան գյուղ տանող ավտոճանապարհի 27.5 կիլոմետր հատվածի հիմնանորոգում, սա 2023 թվականն ենք մեկնարկել, շատ ենք քննարկել կառավարության նիստերում, 2025 թվին կավարտվի, Զարինջատ Զիթանքով ավտոճանապարհի 4.3 կիլոմետր երկարությամբ հատված Արագածոտնի մարզ, էլի 2024 թվականին մեկնարկել է, կկավարտվի 2025-ին, Գավառ քաղաքից դեպի Գանձակ, Սարուխան, Լանջախբյուր, Գեղարքունիք գյուղեր տանող ավտոճանապարհի 12.9 կիլոմետր հատվածի հիմնանորոգում աշխատանքները ընթանում են և կավարտվեն 2025 թվականին, Գորիս քաղաքից դեպի Վերիշեն, Խոզնավար գյուղեր տանող ավտոճանապարհի 18.3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում մեկնարկ 2024 թվականին, կավարտվի 2025 թվականին, Որոգտան Խոտ ավտոճանապարհի վերակառուցում Սյունիքի մարզում մեկնարկ 2022 թվականին, ավարտ 2025 թվականին, Խնձորես ներքին Խնձորես ավտոճանապարհի 11 կիլոմետր հատվածի հիմնանորոգում մեկնարկ 2024 թվականին, ավարտ 2025 թվականին, սա այս ճանապարհը ես ներքին Խնձորես կատարած վերջին այցի ընթացքում խոստացել էի, որ կսկսենք, Արագածոտի մարզի Եղիպատրուշ բնակավայրից դեպի Մայլեր Լեռնային հանգստավայր տանող 3 կիլոմետր ասֆալտապատ ճանապարհի կառուցում մեկնարկ 2024 թվականին, կավարտվի 2025 թվականին, Աշտարակ քաղաքի միջով անցնող միջպետական նշանակության ավտոճանապարհի շուրջ 4 կիլոմետր հատվածի և այդ ճանապարհից սկիզբ առնող 1.6 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ուղիների հիմնանորոգում մեկնարկել է 2024 թվականին և գտնվում է ավարտական փուլում, Ապարան քաղաքից դեպի Լուսագյուղ տանող ավտոճանապարհի 3 կիլոմետր հատվածի հիմնանորոգում մեկնարկել է, գտնվում է ավարտական փուլում, սրանք հիմնանորոգման կառուցման աշխատանքներն էին ճանապարհների, այժմ ունենք նաև մի քանի տրանսպորտային օբյեկտներ, Սանահին կայարանում քանդված կամրջի փոխարեն պողպատե ֆերմաներով թռիչքային կառուցվածքով ժամանակավոր կամրջի կառուցման համար անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքների իրականացում,
Լոռու մարզի մասին է խոսքը, դեպի Աղթարա տանող ավտոճանապարհի վրա դեպետ գետի հետ հատման հատվածում քանդված կամրջի փոխարեն ժամանակավոր կամրջի կառուցում աշխատանքները կմեկնարկեն եւ արդեն ավարտված են, մեկնարկել են եւ արդեն ավարտված են եւ վճարումն են իրականացնում Սևան Մարտունի գետապ միջպետական նշանակության ավտոճանապարհի Բերդկուն գյուղի տարածքով անցնող 21.5 կիլոմետրում գտնվող փլուզված հողային պաստառի շեպի վերականգնում մեկնարկելու է այս տարի, ավարտվելու մյուս տարի 2025 թվականին։ Եվ նախագծման աշխատանքներ. Երևան-Սևան-Իջևան միջպետական նշանակության ավտոճանապարհի Դիլիջանից դեպի Թեղուտ հաղարծին գոշ բնակավայրեր տանող հատվածում ջրհեղեղի հետևանքով ողոված եւ փլուզված թվով 10 տեղամասերի վերակառուցում Ճամբարակ քաղաքից դեպի Ձորավան տանող ավտոճանապարհի 25 կիլոմետր հատվածում քաղաքթափման աշխատանքների իրականացում Նալբանդի թունելի հիմնանորոգում դեպի Աղթալա բնակավայր տանող Պողպատե ֆերմաներով թռիչքային կառուցվածքով երկրորդ կամրջի կառուցում Եվ ևս երկու աշխատանքներ, որոնք ամբողջությամբ ավարտված են եւ հիմա պարզապես վճարում ենք։ Առաջինը Ջերմուկի Խաչմերուկից դեպի Վայք տանող ավտոճանապարհի 8-7 կիլոմետր հատվածի հիմնանորոգում եւ Երևան Եղվարդ Արագյուղ Խարթավան ավտոճանապարհի Երնջատապ գյուղը շրջանցող 1.3 կիլոմետր ավտոճանապարհի հիմնանորոգում։ Սրանք էին այն նախագծերը, որոնցով ֆինանսավորում ենք այս նախագծով կառավարության։ Խնդրեմ այլ դիտարկումներ չկան։ Հարգելի գործընկերներ, այստեղ ուղղակի մի քանի ճանապարհի մասին հիշատակում կար կամ հարևան ճանապարհների, եւ ես էլի ուզում եմ բարձրաձայնել մի խնդրի մասին։ Ես գոնե սեփական աչքերով մի քանի օրինակ եմ տեսել։ Ես ընդհանրապես այս սովորություն ունեմ, այն կարևոր ճանապարհները, որ մենք նորոգում ենք համայնքային կամ հանրապետական նշանակության առիթ լինելու դեպքում վերադառնում եմ, տեսնեմ ինչ է կատարվում, եւ առնվազն մի քանի դեպք եմ տեսել եւ նաեւ մեր գործընկերներին դրա մասին տեղեկացրել եմ, որ իհարկե ճանապարհները անցնում են նաեւ բնակելի թաղամասերով, ռեստորանների կամ տարբեր օբյեկտների դիմացով։ Եվ այդ ճանապարհը հանձնելուց հետո, ասենք 6 ամիս, մի տարի հետո կարելի է գնալ եւ տեսնել այնտեղ ինչ-որ քանդած հատված, ասենք քանդած կիսածածկած կամ ծածկած, այս մարդիկ իրենց, չգիտեմ, անձնական որոշ, ես կոնկրետ դեպքերով հետաքրքրվել եմ, թե այդտեղ տրվել է թույլտվություն քանդելու կամ որևէ միջամտություն անելու, եւ պարզել եմ, որ այդ դեպքերում ոչ որևէ թույլտվություն չկա։ Այդ ընկալումը կա, որ դրան դեմին նա, հիմա ինչ անենք, որ պետությունը այս ճանապարհի վրա մի 500 միլիոն կամ մի միլիարդ փող է ծախսել, հիմա պետք է մի հատ հեռախոսի լար անցկացնենք, ոչինչ, այսպես կքանդենք մի մետր լենությամբ, 2 մետր խորությամբ, հետո կծածկենք, դե պետությունը հետո երևի կգա մի օրելի ասֆալտ կանի։ Սա շատ լուրջ խնդրեմ է, որը ես նախկինում կոնկրետ տեղերով նույնիսկ գիտեմ, եւ իհարկե առաջին 1-2 օր ինտենսիվ հետաքրքրվել եմ, հետո բնականաբար նույն ինտենսիվությամբ չեմ շարունակել հետաքրքրվել, այստեղ մենք պետք է հասկանանք այս խնդրի հետ ոնց ենք առնչվում։ Այստեղ իհարկե առաջին հերթին համայնքները ունենան էլի, որովհետեւ եթե նույնիսկ միջպետական նշանակության ճանապարհ է, այդ համայնքների մեջով անցնող հատվածները այնուամենայնիվ համայնքների մեջով են անցնում, այստեղ էլի նույն տրամաբանությամբ ես այդ խնդիրը անդադ բարձրացնում եմ նաև բարեկային ոստիկանության հետ կապված, որովհետև մենք պետք է բարեկային ոստիկանությունը մենք ինչի համար ենք ներդրել, նաև այն տրամաբանության, որ բարեկային ոստիկանությունը պետության աչքն է առաջին հերթին, եւ մեր հարգելի բարեկները պետք է հասկանան, որ իրադրությունների հետեւի կողքով անտարբեր պետք է չանցնեն, որովհետև կարելի է տեսնել, որ մարդիկ ուղղակի ենթադրենք մայրուկ քանդում են, Չէ՞ թվում է, թե նայում ես, սկզբունքորեն ոչ մի կրիմինալ չկա, քշել անցնել չի կարող, պետք է կանգնել ասել, ունեք թույլտվություն, որ այս գործողությունը անում եք, եթե ունեն, շատ լավ ունեն, ուրեմն խնդիր չկա, եթե չունեն, առնվազն պետք է դադարեցնել եւ համապատասխան համայնքնա, թե տեսչական մարմիննա տեղյակ պահեն, այս շատ կարևոր բան է,
Եվ բայց մյուս կողմից նաև մեր տեղական ինքնակառավարման եւ պետական կառավարման այն մարմինները, որ խնդրի հետ առնչվում են, որովհետեւ անկեղծորեն ցավ է ապրում, ընդ որում այդ ճանապարհը, որը հիմա ես մի դեպք եմ հիշում, որը ինձ համար շատ ցավոտ է, 2018 թվականին իմ առաջին այցերից մեկը եղել է Սևան քաղաք, եւ մարդիկ ինձ ասել են, որ այն ցամաքաբերդից հետևով Սևանով ճանապարհ կա, որ խնդրել են, որ այս ճանապարհը 40 տարի է քանդած է եւ այլն, եւ շատ կարեւոր է։ Մենք էլ արձագանքել ենք այդ ճանապարհը, հիմնանորոգել ենք, մի քանի ամիս առաջ էր, էլի հեծանիվով անցնում է, եւ տեսա դարպասներից մեկի առաջ սենց փոսա։ Զանգում եմ մեր տարբեր գործընկերներին, ասում եմ՝ տեղյակ եք դուք դրանից, ոչ մեկ տեղյակ չի, ոչ մի թույլտվություն չկա։ Այսինքն, եթե ժողովուրդ ջան, պետք է հարցը բարձրացնեք մեր առաջ, մենք արձագանք ենք, հետո դուք սկսեք կտոր-կտոր քանդել, ինչի՞ համար ենք սա, այնա քանդած էր, էլի կթողեինք հանգիստ իր համար քանդած կմնար։ Այսինքն, ստեղ էլի, գիտեք, խնդիրը այնքան վարչականը իր հերթին, դա ոստիկանությունը հասկացանք, տեսչական մարմինը հասկացանք, համայնք հասկացանք, բայց այդ մարդու տանդեմն ենք, չէ՞ արել։ Չենք տարել, չէ՞ մեր տանդեմը անենք, ասենք ենթադրենք կամ չգիտեմ, ինչ որ մեր անձնական կար, իր տանդեմն ենք արել այդ։ Իր խնդրանքով իր տանդեմը ասֆալտ ենք արել։ Ու տենց բռնել քանդել, ու այսպիսի դեպքերը տասնյակեն հարյուրավոր են։ Ու ոչ մի հարևան էլ չի ասել, լսի, ի՞նչ ես անում։ Ասենք եկել են, կառավարությունը եկել է, մենք թաղով կանգնել ենք, խնդրել ենք կամ պահանջել ենք կամ սպառնացել ենք, ասել ենք, այս ճանապարհը ասֆալտ արեք։ Այս մարդիկ եկել արել են, ինչ եք քանդում։ Կամ եթե կա հրատապ անհրաժեշտություն քանդելու, չեմ ասում, որ ճանապարհը տենց էլի բան է, բայց դրա համար ընթացակարգ կա, պետք է եթե դիմեն տեղական ինքնակառավարման մարմնին կամ պետական կառավարման, եթե հիմնավորվի, որ դա պետք է քանդել, այդ քանդելն է պետք նախագիծ ունենա, դրա վերականգնումն էլ պետք պլան ունենա, դրա վերականգնումն էլ պետք տեխնիկական հսկողություն ունենա։ Սենց էլի ամեն ինչ, մոտավորապես սա շատ լուրջ պրոբլեմ է, շատ լուրջ պրոբլեմ է, և ես ուղղակի բարձրաձայնում եմ, որպեսզի մենք այս հարցով հասկանանք ոնց ենք արձագանքելու, ու ես 100% համոզված եմ, եւ դա մեր սոցիալ հոգեբանության մեջ չի մտնում, մարդը քանդում է ինչ որտեղ, այդ բանը դրած քանդում է, ես համոզված եմ ոչ մեկ չի կանգնում, ասում ոչ ոստիկանն է կանգնում, ոչ տեղական ինքնակառավարման մարմնի պաշտոնյան, որովհետեւ այդ քանդելու պրոցեսի մեջ, մեր ընկալման մեջ մարդը մի քանդում է։ Հաջորդ պրոբլեմը, որի մասին էլի ասել եմ, տասնյակ տարիներով, բարիս բունի մաստով, ես գիտեմ այդ ճանապարհը, տասնյակ տարիներով քանդած ճանապարհը կառուցում ենք, մայթը կառուցում ենք, վերականգնում ենք, բարիս բունի մաստով ավերակ է, այնտեղ ճանապարհ չկա։ Հետո ասում ես գնամ հլը տենամ մարդիկ այդ ճանապարհից օգտվում են, գնում ենք, ինչ ենք տենում, տենց մենք մեկը բերելա մի ավտո ավազ թափելա բանի մայթի վրա, այն մեկը բերելա, ասենք ենթադրենք, քար է շարել մայթի վրա, այն երրորդը ասֆալտի վրա բետոն է անում, ասենք որ մարդուն ասես, ես ի՞նչ ես անում, կնայեք, ասի, ի՞նչ եմ անում, որ ասֆալտի վրա բետոն է անում, հասկանում եք, հետո այդ բետոնի մնացորդը մնում ասֆալտի վրա, կեսը մայթին, կեսը ճանապարհի վրա, կեսը գծանշման վրա, ու տենց ոնց որ ոչ մի բան չի եղել, թողում գնում ես իրանց տեղերին, ու որտեղի պաշտոնյային ասում ես, ես ի՞նչ ա, նա ամեն որ ճպճպացնում, ասում իսկ ի՞նչ ա, որ մարդ ա ավազա բերելա, 7 կռազ ավազա թափե մայթի վրա, բաբա ի՞նչ անի, որ ի՞նչ, ուր տանի այդ ավազը, կներեք արտահայտությանս, ուր ուզում ա տանի։ Եվ ես բանը, ես ապապետականությունը սենց ամեն անկյունում, ու չգիտեմ, ես ուղղակի բարձրաձայնում եմ, պարզա, որ տեսչական մարմին, ոստիկանություն, հա, եւ այն համայնքում, երբ որ մենք գնացել ենք, էլի պարեկային ոստիկանություն ենք ներդրել, 80 անգամ համոզված եմ, այդ պարեկը տեղով անցել է, այդ ավազը թափում էին, ավազը թափում էին, կամ եթե չի անցել, ավելի մեջ պրոբլեմ է,
Եթե անցելա ու ասելա հա դե ավազ է, հա դե քարա, հա դե ցեմենտ բետոն է, բա ի՞նչ անեն մարդիկ, ավելի մեծ պրոբլեմա։ Որտեղ հանրային տարածքը չի կարելի ուղակի վերցնել տենց անձնական նպատակներով։ Այն բաներից հլա այն պապու բանի գազ 157-երից հլա ինչ որ առումով թեթև պրծանք։ Որ մայթով քայլում ես, ասենք մարդա իր երեխու հետ քայլում է կամ մանկական սայլակով քայլում է, մեկ է տեսնում է մի հատ ասենք բանի 61 թվի արտադրության գազ 66-ի ռամայա դրած հենց մայթի վրա։ Դե պապու ռաման է, բա այս միակ հիշողությունն ա մնացել պապից, բա կարող ա բան անենք, տանենք, ինչ անենք։ Եկ կներենք ամենայն հարգանքով տարեք ձեր ննջարանում դրեք պապու բաննա, հիշատակնա, կախեք պատից։ Բայց քաղաքացին մեղավոր է, որ պետությունը փող է ծախսել, որ քաղաքացին մայթով քայլելու, երեխայի հետ զբոսնելու հնարավորություն ունենա, մենք մեր պապու 66-ի ռամեն բերում դնում ենք այդտեղ, ասում ենք դե պապին ա, գիտես մեր պապին, այ ձեր ցավը տանեմ, ամենայն հարգանքով բոլոր տարեք ձեր տանը դրեք։ Տան ներսում մի դրեք բան ունեք, բակ ունեք, դրեք բակում, բակ չունեք, իսկականից դրեք տանը։ Ու սա խնդիրը նախ էսա, որ մարդիկ տենց վարվում են, երկրորդն էնա, որ ոչ մեկ չի ասում։ Նու հարևանները չեն ասում, երբ մտածում են, լավ դե ինձ զահլակա մի հատ է, կամ կարող է իրաց մտքով էլ չի անցնում, որովհետև իրանք էլ պլանավորում են իրանց մասով մի հատ ինչ-որ 06-31, այսա Opel վեկտորաները կմտնեն շրջանառության մեջ, ու տենց շարունակ։ Բայց սա պրոբլեմա, մենք չենք հասկանում այս ամեն ինչի կապը մեր այսօրվա իրականության հետ, չենք հասկանում, այդտեղ է մեր իրականությունը ծնվում։ Ու չի կարելի ասել, որ չի կարելի սենց բանի մոտ անտարբեր մնալ։ Լավ, ես գնում եմ, ասենք մտնում եմ պատահաբար, հիշում եմ հիշողությունով, ստեղ սուբվենցիայով փողոցենք արել կամ բյուջեի ծախսենք արել, մտնում եմ, նայում եմ, տեղի մարդիկ ինչով են զբաղված։ Մարսպետկա, համայնքի ղեկավար կա, ավականի կա, էլ չեմ ասում, ինչով են զբաղված այդ մարդիկ։ Ինչ վախում են այդ պապու թորան բանը ձայնը կորցնեն ընտրություններում։ Ինչ մենք նրա մեզ ձայնը պետքա որ բան անենք, տանենք մայթերը քանդենք, թե որ մայթերը սարքենք։ Եվ ընդհակառակը հլա մի հատ ուրիշ բան ասեմ, մերկանցիլ քաղաքական հաշվարկով։ Երբ որ մենք գնում ենք այդ ավազը մաքրել ենք տալիս, մի մարդու ձայն կորցնում ենք, 100 մարդու ձայն շահում ենք, որովհետև մարդը ասում է, այս երկու փաստորեն այդտեղ պետություն կա, օրենք կա, կարգ ու կանոն կա։ Եվ ես ուղիղ ասում եմ, համայնքներով պատահական մտնելու եմ, որ մարզում, որտեղ ես տեսա, որ 66, 157, չգիտեմ 06, 31, բան պրավիլնի ֆորմա քար, բան աղյուս, ավազ, բետոն, սա պրոբլեմա առաջացնելու, որտեղ 6 տարվա ընթացքում ես գործնականում տենց մարմին չկա, որի ղեկավարի սենց մի հատ հարցով զանգած չլինեմ։ Չկա տենց մարմին ուղակի։ Արդեն բոլորին ոչ հրապարակային ձևերով ասել եմ տասնյակ անգամներ։ Ես ակնկալում եմ հարգելի մարզպետներ, նախարարներ էլ, շրջեք, նայեք, մարդկանց չեմ ասում գնանք մի անգամից ոստիկանությունով, բանով, հատուկ նշանակության ջոկատով, մասկեքով մարդկանց վրա տանք։ Նախ պետք է այս խոսակցությունը նայել, պետք է խնդրել ասել, մի արեք ժողովուրդ ջան, որովհետև կարծում եմ և տրամաբանականը, և բարոյականը ինչ-որ մենք ակնկալում ենք, բայց 1, 2, 3, կներեք 4 անգամ արդեն պետք է հարկադրանքի միջոց կիրառվի և վարչական նաև որոշակի միջոցներ պետք է ձեռնարկվեն, որովհետև դա անհարգալից է ընդհանրապես հանրության նկատմամբ, այն հանրության, որի միջոցներով այդ ճանապարհները կառուցվել են, նորոգվել են կամ վերանորոգվել են։ Բայց ես ասում եմ, սա մենք թերագնահատում ենք, բայց սա մեր մտածողության արտահայտություններն է կոնկրետ տեղերում, փողոցում, թաղամասում, ամենտեղ։ Եվ մենք այս խնդիրը պետք է լուծենք։ Հիմա ես ինչ չեմ արեմ ասում, որովհետև ես հիմա պետք է զուգահեռ բան անենք, էլի կողքը մի հատ էլ աղյուսակ ունենանք, առաջիկա մեկ տարվա ընթացքում ենթադրվող փոսերի թիվը, այսքան
բաների բեռնատարների բանի ժանգոտած թափքերի թիվը, բաների քարերի կույտերի թիվը, ավազների թիվը, որ այդ առիթով հիշեցի, խնդրեմ այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշում։